ես հավատում եմ բոլոր եղբայրների քույրերի մեջ ամենաքիչ մի հատ Աստծո խոսք գոյություն կունենա, եթե չեն աստեղ չեր կարա լինի։ Եղբայրներ քույրեր, տեսեք ինչ է ասում Աստծո խոսքը մեզ, Հովանի 15:5-ը, ես որդն եմ, դու ճյուղերն եք, ան որիս վրա հաստատված է, ես անոր վրա անիկա շատ պտուղ կբերե, վանզի առանց ինձի բանը չեք կրնայնել։ Ես որդն եմ, սկզբի խոսին ասման, ես որդն եմ, իմ հայրս մշակնա։ Ուրեմն նայեք, Աստծո խոսքի նայելով ինչ պետք է մենք ձեռք բերենք։ Շատերը մտածում են, այս մեղքից ազատվեմ, այն մեղքից ազատվեմ, սրանից մաքրվեմ եւ այլն։ Բայց կարող է շատ մտածես, կարող է 10 տարի էլ տևա չարազատվես։ Եվ քեզ թվա դու ուզում ես պտուղ բերես։ Սիրեմ, պտուղ մի ձևով կարելա բերել, ուրիշ ձև չի կարա։ Սուրբ գիրքն ասում է, ան որ ինձ վրա հաստատված է, եւ ես նրա վրա։ Մեր Աստծո խոսքին պարապելու, Սուրբ Հոգով աղոթելու ամբողջ նպատակը Քրիստոսի վրա հաստատվելն է, եւ ինքը մեր վրա։ Ինչի համար սա կարևոր խնդիր է, ես ուզում եմ ես համարը գրեք ձեր մոտ, տունը կթերցեք եւ կաղոթեք այդ մասին, որ Սուրբ Հոգին ձեզ սովորացնի եւ բոլորիս սովորացնի այս ճշմարտությունները, բոլորս կարիք ունենք սովորելու։ Տեսեք ինչ ասում Ռոմեացիից 11:16-ից մինչև 23 համար կարա գրեք, 24։ Դա ես մեր երկու համար եմ կարդում։ Եթե այն ճյուղերը մի քանե որ կտրվեցան, դու որ վայրենի ձիթենիր, անոնց մեջ պատվաստվեցար։ Արդ եթե երեխային սուրբ է նաև զանգված, եթե արմատը սուրբ է, ուրեմն ճյուղերնալ։ Այսինքն նպատակն է դու հաստատվի, արմատից Քրիստոսից ծնունդ կգա քեզ, այդ սրբությունը կգա քեզ։ Դες ինչ ասում, այն ճյուղերեն քանե կոտրվեցան դու որ վայրենի ձիթեին, անոնց մեջ պատվաստվեցար ձիթենի արմատի պարատության հաղորդ եղար։ Այսինքն հաղորդ եղար աստվածային բնությանը, կյանքին հաղորդ եղար, նրա արմատին հաղորդ եղար, որ հաղորդ ես ելնում, դու հաստատվի Քրիստոսի վրա, Քրիստոսի խոսքը նայելով, քո արցունքը, քո ողբը, քո աղաչանքը լինի հաստատվելու վրա, պտուղ տարը քո գործը չի, խավողի ճյուղը, որ խավողի վրա է, ին ճյուղը սկզբից կանանչ ալնում, այդ կանանչը կարող է միա ծիտել, կտով տալ ճարտի, մի վախեցի, որ կանանչ է, Պետրոսն էլ այդպես եղել, մինակ Եսու դու չէ, Պետրոսը Քրիստոսի հայտնություն ունեցավ, ասես դու ես կենդանի Աստուորդին, բայց մեկիչ հետո Հիսուսին հանդիմանում է, տեսնում եք, զարմանում ես, այն էլ գոնե Թոմասի մոմասին հանդիպել, հասկանալի է, այ Պետրոս ջան, ախր մի քիչ առաջ դու ասմիր ես մեղավոր մարդ եմ, ես ո՞նց է Հիսուսին հանդիմանում ես, մարդը ինքնավստահ է եղական, մարդը ամբարտավան է, Հիսուսին հանդիմանում է, այո ես ուրույն եմ, ես մի մարդ գիտեմ, ուզում է մեռնի, ինքան սպիրտ է խմում, որ մեռնի, եւ հայում Աստծուն, գոռում Աստծո վրա, անարգում Աստծուն, ասմանցի դժոխ խրկա ես մեռնեմ, քեզից պրծնեմ, բայց Աստված ես մարդին խղճում է, որովհետեւ մարդը էությամբ շատ վատ է եղա, մարդը էությամբ
լավ բան չկա մարդի մեջ գրած։ Հաստատվեն Քրիստոսի վրա։ Քրիստոսի վրա հաստատվող մարդը դառնում է նրա աշակերտը, ճշմարտությունը հասկանում է, ազատագրվում է, հագնում է Քրիստոսին։ Իր ներսը Աստծո արքայությունը։ Դրա համար եղբայրներ քուրեր, իմ աղաչանքն է։ Այս ուսուցումները տարիներ շարունակ գնում են մի բանի վրա, որ ես ու դու հաստատվենք, այդքան չի հեշտ հաստատվելը։ Դու մտածեք, տեսեք, մինչև խաչելությունը Հիսուսի աշակերտները հաստատված չէին։ 40 օր հետևեց, այցելեց, խոսեց, հորդորեց, բժշկեց, մտքերը բացեց, աշխատանք տարավ Սուրբ Հոգին։ Հիմա ես հավատում եմ Սուրբ Հոգին ստեղ թեկուզ քո հավատքի չափով աշխատանք է տանում։ Դու կարող ես մտածես, դու կարող ես մատնուցի չափ անոթ ես, մյուսը բաժակի չափ, մյուսը 20 լիտրանոց ցիստեր է, մյուսը բոճկա է, մյուսը ցիստեր է։ Դու մի նայի, որ մեկը ցիստեր է, նրա պես պիտի լցվես, դու քո մատնոցը լցրու, դու մատնոցով հաստատվի տիրոջ վրա, դու հաստատվի քո երեխայական հավատքով Քրիստոսի վրա։ Երեխաները, ես առաջի անգամ, որ եղբայրներ ինձ քարոզեցին, ես ավետարան վերցի կարտի, զա չհասկացա, ասին Պավել եղբայր, տես գրքում ինչ ա գրած, երեխաներն ա հայտնել Աստված, ով ուզում ա երկինքն ա պիտի երեխա դառնա, աղոթի երեխա դառնա, 18 գլխում ա գրած, Մատթեոսի 16, եւ վերջում Հիսուսի առաքյալ Պողոս Պետրոսը գրում ա, նորացին մանուկի պես, նորացին մանուկը ինչ փափագունի, բացի մոր կաթից, մոր գրկից, այսօր երբ որ դու փոքրանաս, փոքրանաս Հիսուսի գրկից, Հիսուսի կաթից, ուրիշ փափակ չես ունենա, Տեր օրհնի, որպեսզի փոքրանանք, պայքարենք մեր փառքի դեմ, պայքարենք մեր դեմ, դրա համար գրված ա, բարի պատերազմ, պատերազմ, հավատքը երրորդ տեղն ա գրած, ու շատ իր լսեք, պատերազմ, ընթացք կատարել, նոր հավատք։ Եթե դու չես պատերազմում քո դեմ, չես պատերազմում քո փառքի դեմ, այնքան բաներ կա, խոսք օրինակ, քո միտքը մղում ա քեզ, առաջ գնա, առաջ գնա, երևա, եղբայրների պես երևա, քեզ ցույց տու, դու հակառակ արա, վերջի տեղը բռնի, քեզ կկանչեն առաջ, նոր արի, բայց մարդկա բրդում է իրան, մի հրի քեզ առաջ, մի հրվի ուրիշի հրելով, միշտ պայքարի քո դեմ, պատերազմի քո դեմ, որ հավատքդ կարանաս պահես, պայքարի, պայքարի, ամեն ինչի մեջ պայքարի քո դեմ, աշխարհային ցանկություն կլինի, այրուն թափելու չա պայքարի, մի վախեցի, քո առջևից գնում ա Հիսուս Քրիստոսը, խորտուբոր տեղերը շիտկել է քո գործը չի, պղնձե դռները երկաթի նիգերը կտրտել է քո գործը չի, նա Սուրբ Հոգու գործն ա, քո միջինը Սուրբ Հոգին աշխարհից մեծ ա, մի նայիր քո ներսի Սուրբ Հոգուն, նայիր նրան, նայա կյանքի աղբյուրը, Հագարի նման աղոթի, որ աչքերդ բացվի, որ կյանքի աղբյուրը գործի, ամբողջ նպատակը Քրիստոսի բնությունը, կյանքը ունենալն ա, մի վախեցի, գնա առաջ, Քրիստոս երկնքից իջել ա, խաչվել ա, այրուն ա թափել, մորթվել ա, աշխարհի մեղքը վերցրել ա վրան, որպեսզի ինձ ու քեզ իր կյանքը ծրի տա, փառավորվի նրանունը, շուտով գալի ա Քրիստոս, երանի նրան, որ Քրիստոսի կյանք ունի, այդ կյանքի մեջ հաստատված ա, և սպասում ա նրա փառավոր գալուստին, կանգնենք աղոթքի, Սուրբ Հոգի ներկա ա մեր մեջ,